Բարի լույս ընկերներ, ճգնաղ լույս, աշնանային տեսարաններ, Քյոլնում և իհարկե զբոսնում եմ առավոտյան, իմ առավոտը սկսվում է բնության հետ կոնտակտից, իմ մտքերը կարգի բերելուց և իհարկե ձեզ մի օգուտ տալուց, այսօրվա օգուտը հետևյալն է. Ինչը կարող է լինել կնոջ համար անտանելի տղամարդու մեջ և ինչը կարող է լինել անտանելի կնոջ մեջ տղամարդու համար, երկու բան, եթե այդ երկուսը հանում են, մնացած ամեն ինչը կանայք կարող են իրենց տղամարդ կանց ներել, իսկ տղամարդիկ էլ կարող են ներել իրենց կանաց, ուրեմն կնոջ մեջ տղամարդը չի կարող տանել, ոչ էլ ներելու մասին խոսք չի գնում, նույնիսկ չի կարող կողքին գտնվել այդպիսի կնոջ, որը հիստերիկա է սարքում, այսինքն դու սենց բան ասացիր, դու ինչի ես բան արեցիր եւ այլն, այսպիսի բան չի կարելի անել, ինչ որ մենք կանայքը սիրում ենք անել, դա, իսկ տղամարդը ինչ պետք է չանի, որը չի կարող տանել կինը, այդ իրա դեմագոգիան է, դու գիտես, ես սենց պետք է լինի, եսի պետք է այսպես լինի, և խստությունը, երբ որ ինքը խիստոնով է շատ խոսում, շատ խիստ, արգելող, ստիպող տոնով է խոսում, այլ չեմ ասում բարձր տոնով է խոսում, այ դա չկարող տանել տղամարդը, պատկերացնու եք, այդքան պրիմիտիվ բան էր, իմացաք էլ, մի արեք իրար հանդեպը, մնացած ամեն ինչ դուք կարաք իրար ներեք, մնացած ամեն ինչ դուք կհաղթահարեք.